Ares lui Sakya. Bahuni Horeba Hyayopos. Bak is your choice. Sakya lui Sakya. Այսինքն այր մի, որ եկավ ապացուցելու թե մի տեղ վերջը դառնում է սկիզբ։ Պատմեք վանքի մաստած քարե, այր մաստոցի կյանքի մասին, ինչպես վարվեց ու մաքարե, Եգություն ըստում, թակավոր ժամանակաց, իրանց լուսույն խավարի, ծովուց կենսականաց, համայնից ձայն խողանջական, ջեմարան մտաց, Իսուս Նազովրեցի, շնոր ոգեշունչ, չարյաց պատաղիչ, ճանադիր ռաբի, սրբոց վկայական, դեր մեր, Ցանկալի ու փառք Քրիստոսին։